Կլինիկական սրտաբանություն, մաչելի մեկնաբանություն։ Ողջունում եմ բոլորիդ։ Ես Ֆլորա Մուրադյանն եմ, Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Հետբուհական Շարունակական Ֆակուլտետի Սրտաբանության համբյոնի ասիստենտ։ Աշխատում եմ Երևանի Բժշկական Կենտրոնի Անհետաձգելի Սրտաբանության բաժանմունքում։ Այսօրվա թեման բավականին դյուրին է՝ սրտամկանի ինֆարկտի կլինիկական դրսևորումները։ Սրտամկանի սուր ինֆարկտի կլինիկական պատկերում գերակշռում է ցավային նոպան։ Ստենոկարդիտիկ ցավը կրծքավանդակում լինում է տիպիկ և ատիպիկ։ Տիպիկ սրտային ցավը տեղակայվում է հետկրծոսկրային շրջանում։ Այն ունի սեղմող, ճնշող, այրող բնույթ, տարածվում է կրծքավանդակի ձախ կեսում, ձախ ուսային հոդի շրջանում և ձախ վերին վերջույթով ներվուս ուլնարիսի ուղղությամբ կարող է տարածվել մինչև 4-5-րդ մատները։ Տևում է 20 րոպեից ավել և չի անցնում նիտրոգլիցերինի ենթալեզվային ընդունումից։ Ցավային նոպան կրծքավանդակում կարող է ունենալ բազմապիսի ատիպիկ տեղակայում, ինչպիսին դուք տեսնում եք ներկայացված նկարում։ Այս մասին ես մանրակրկիտ խոսել եմ ցավ կրծքավանդակում տարբերակիչ ախտորոշում թեմայում։ Սրտամկանի սուր ինֆարկտի կլինիկական պատկերում, բացի ցավային դրսևորումից, որն իր հերթին լինում է տիպիկ կամ ատիպիկ ցավային նոպայի ձևով, մենք կարող ենք հանդիպել նաև ատիպիկ կլինիկական դրսևորումների, որոնք են գաստրալգիկ կամ որովայնային, աստմատիկ, առիթմիկ, ուղեղային և համր ձևերը։ Սրտամկանի սուր ինֆարկտի գաստրալգիկ կամ որովայնային աբդոմինալ ձևը բնորոշվում է ցավի տեղակայումով էպիգաստրալ շրջանում, այրոցով, դիսպեպտիկ երևույթներով, փակվածությամբ։ Այս տարատեսակը առավել բնորոշ է ձախ փորոքի, ստորին կամ ստորին կողմնային պատի սուր ինֆարկտներին։ Սրտամկանի սուր ինֆարկտի աստմատիկ ձևը ընթանում է հազի, հևոցի նոպաներով։ Այս հիվանդները կրծքավանդակում ցավի զգացում չունեն, նրանք գանգատվում են 4 տանջող հազից և անտանելի հևոցից։ Սրտամկանի սուր ինֆարկտի առիթմիկ ձևը բնորոշվում է սրտի ռիթմի և հաղորդականության ամենատարբեր խանգարումների դրսևորումով։ Նման հիվանդները կրծքավանդակում ցավային նոպա, այրոց, սեղմոց չեն ունենում։ Նրանք գանգատվում են սրտի անկանոն աշխատանքից, սրտխփոցից, սրտի կանգի զգացումից և կատարված էլեկտրասրտագիրը հայտնաբերում է ամենատարբեր փոփոխությունները, սկսած վերփորոքային փորոքային էքստրասիստոլաներից, մինչև փորոքային տախիկարդիա, կյանքին վտանգ սպառնացող իրավիճակներ, լրիվ ավեպաշարում կամ անգամ նույնիսկ փորոքային ռիթմ։ Սրտամկանի սուր ինֆարկտի ուղեղային ձևի դեպքում հիվանդի կրծքավանդակը լինում է բացարձակ հանգիստ։ Նման հիվանդների մոտ հայտնաբերվում է գիտակցության տարբեր խանգարումներ և նույնիսկ գիտակցության կորուստ։ Հաճախ լինում են դեպքեր, երբ հիվանդը տանը ունենում է գիտակցության կորուստ և հիվանդանոց ընդունվում է ուղեղի արյան շրջանառության սուր խանգարում ախտորոշումով, ինսուլտ ախտորոշումով, սակայն կատարված էլեկտրասրտագիրը հայտնաբերում է սրտամկանի սուր ինֆարկտի պատկերը և հիվանդը հոսպիտալացվում է ոչ թե նյարդային, այլ սրտաբանական բաժանմունք։ Սրտամկանի սուր ինֆարկտի համր ձևը ընթանում է բացարձակ առանց որևէ սիմպտոմատիկայի։ Ոչ միայն ցավ չի լինում կրծքավանդակում, այլ նաև ոչ մի այլ դրսևորում, հևոց, հազ, արիթմիա կամ այլ դրսևորում հիվանդը չի ունենում։ Սա այն տարբերակն է, երբ ժողովուրդն ասում է հիվանդը մարդը քնեց և չարթնացավ։ Ամփոփելով ասվածը, մեկ անգամ ևս ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել սրտամկանի ինֆարկտի սիմպտոմատիկայի վրա։ Թեթև գլխապտույտ, այրոցի զգացում, սառը քրտինք, ընդհանուր թուլություն, սրտխառնոց, փսխում, հևոց, ցավ կրծքավանդակում, դուք արդեն գիտեք այս սիմպտոմները, որ սիմպտոմատիկան սրտամկանի կլինիկական որ դրսևորման դեպքում է լինում։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այս մի նկարի վրա, ցավի տեղակայման վրա։ Ուրեմն սրտային նոպան երբևիցե գոտկային շրջանում տեղակայված լինել չի կարող։
Ցավային նոպան կարող է տեղակայվել կրծքավանդակի ավելի վերին հատվածներում, միջ թիակային տարածությունում, եթե դա սրտային ցավ է։ Ավելի վար այն գտնվել չի կարող, այստեղ մի փոքր սխալ կա։ Եվ ամենակարևորը, ուզում եմ, որ դուք մի բան հստակ եւ հավերժ հիշեք։ Սրտամկանի սուր ինֆարկտով հիվանդները լինում են ահաբեկված, սարսափած, վախի զգացում ունեն նրանք եւ անընդհատ ինչ որ վատ բանի սպասելիք ունեն եւ շատ տիպիկ նրանք սա նկարագրում են։ Նույնիսկ հետագայում ժամանակի ընթացքում այդ վախի զգացումը կարող է նրանց մեջ մնալ, այսպես դեպրեսիայի մեջ կարող են ընկնել։ Այսօր այսքանը, շնորհակալություն։